համահայկական աշխարհագրականը ներկայացնում է։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, առաջին ալիքի եթերում մերոնք հաղորդաշարն է, որն ինչպես գիտեք պատմում է աշխարհի տարբեր երկրներում ապրող մեր հայրենակիցների կյանքի ու գործնեության մասին։ Մեր նախորդ թողարկումներից մեկում անդրադարձել ենք Նիդերլանդների Ամստերդամ քաղաքի հայկական համայնքին ու մեր հայրենակիցների կյանքին ու գործնեությանը։ Այսօր կպատմենք Ամստերդամ քաղաքի Սուրբ Գրիգոր Նարեկացի հիմնադրամի նախագահ Վահան Ավաքյանի հայանպաստ գործնեության մասին։ Արդեն երկար տարիներ նա ապրում է Ամստերդամ քաղաքում, որտեղ ծավալում է հասարակական ակտիվ գործնեություն։ Հիմնադրամի նախագծերից մեկը 2018 թվականին Ամստերդամի Սուրբ Հոգի եկեղեցու պատին խաչքար հուշարձանի տեղադրումն էր՝ ի հիշատակ ցեղասպանության անմեղ զոհերի։ Այդ նախագծի իրականացումը չեր լինի հնարավոր, եթե մեզ չսատարեին և չօգնեին մեր հոլանդացի համակրող բարեկամները։ Նրանցից մի քանիսը ներգրաված են մեր հիմնադրամի վարչության ներքո և շարունակում են իրենց գործունեությունը յոգուտ մեր հայ համայնքի։ Դա կլինեն թե հոլանդացի գործարարներ, թե հոգևորականներ, թե գիտնականներ։ Այս տարի համաճարակի պատճառով իհարկե եղան սահմանափակումներ, սակայն հիմնադրամը չդադարեց իր գործունեությունը։ Թեև հայցեղասպանության հուշարձանի մոտ ամեն տարի կազմակերպվող ավանդական արարողությունը չեղարկվեց, սակայն տեղի ունեցավ անձերի սահմանափակ քանակով արարողություն, որին ներկա էին Նիդերլանդներում Հայաստանի Հանրապետության դեսպան Տիգրան Բալայանը, Նիդերլանդների խորհրդարանի պատգամավորներ, Ամստերդամ քաղաքի օրենսդիրներ և ավականու անդամներ։ Հյուրերը հարգանքի տուրք մատուցեցին մեծ եղեռնի զոհերի հիշատակին, այդ կերպ ևս ընդգծելով երկու երկրների բարեկամական հարաբերությունները։ Այսօր մենք ոգեկոչում ենք Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը, նշում ենք ցեղասպանության 105-րդ տարելիցը, և դա բավական արտասովոր է այս ձևաչափում նշել, առանց ոչ բազմության, առանց մեր հայրենակիցների, մեր հոլանդացի բարեկամների, բայց այստեղ խորհուրդ կա, որ նույնիսկ այս արտասովոր արտակարգ պայմաններում մենք միասնական ենք, և դա նաև արտացոլվեց այն բոլոր ուղերձներին, որ մեր հոլանդացի բարեկամները հղում են հայ ժողովրդին իրենց տներից, և ոգեկոչում են իրենց աջակցությունը և համերաշխությունն են հայտնում մեր հետ։ Սա իհարկե կարևոր հանգրվան է, որին մեր հայրենակիցները Նիդերլանդներում բնակվող զգտել են տասնամյակներ, և այս խաչքարի առկայությունը այստեղ ևս Ամստերդամի կենտրոնում ևս այդ պայքարի և այդ պայքարում հաջողության առավելն է։
betreft Bolorin. Het is goed om hier toch te zijn, ondanks de coronavirus. Շատ հաճելի է այսօր չնայած կորոնա համաճարակի եւ ընդունված սահմանափակումների գտնվել այստեղ եւ իմ խմբակցության անունից հարգելու հայ ցեղասպանության զոհերի հիշատակը։ Մեծ ափսոսանքով պիտի նշեմ, որ ապրիլի 24-ին նախատեսված Նիդերլանդների կառավարական պատվիրակության այցը Երևան կրթության նախարարի գլխավորությամբ չեղարկվեց հասկանալի պատճառներով։ Մյուս կողմից մեծ գոհունակությամբ կուզենայի նշել, որ մեր կուսակցության առաջարկով մեր պարլամենտի որոշմամբ այս ամռանը Երևանում կբացվի Նիդերլանդների դեսպանություն։ Վստահ եմ, որ դա կնպաստի մեր երկրների եւ ժողովուրդների միջև կապերի ամրապնդմանը, բայց այսօր մենք ներկա ենք այստեղ եւ հայ համայնքի հետ միասին մեր տուրքն ենք մատուցում Օսմանյան կայսրությունում 105 տարի առաջ 1 միլիոնից ավելի հայ զոհերի հիշատակին։ Այսօր մենք հիշատակում ենք հայ ցեղասպանության զոհերին։ Շատ կարևոր է, որ դա տեղի է ունենում միասնաբար Ամստերդամի կենտրոնում, հանրային տարածքում, չնայած արտակարգ պայմաններին։ Մենք որպես Ամստերդամի կառավարող մարմին կարևորում ենք ոչ միայն այն փաստը, որ մեր քաղաքը նման հուշարձան ունի, այլ նաև հնարավորությունը լրությամբ հարգել զոհերի հիշատակը միասնաբար մեր համակարգացիների հետ, կիսվելով նրանց հետ ոչ միայն անցյալը, այլ նաև մեր ընդհանուր ապագան։ Ապրիլի 24-ի նախորին մենք կոչ ենք արել Ամստերդամի հայ համայնքին, որ հետևեն համաճարակի չտարածման սահմանափակումներին և հետևին աշխարհում մեր հայրենակիցների օրինակին, մնալով տանը այս օրը և հարգելով հայ ցեղասպանության զոհերի հիշատակ ընտանիքում։ Սակայն ընդառաջելով Նիդերլանդների պարլամենտի պատգամավորներին և Ամստերդամի քաղաքապետարանի անդամներին, կազմակերպվեց փոքր արարողություն, հուսակադրություն։ Հուսով ենք, որ այս դժվար ժամանակը շուտ կանցնի և հասարակական կյանքը, ինչպես նաև մեր հայ համայնքի, կվերադառնա իր նորմալ ընթացքին և կմտնի Եհունի մեջ։ Հերթական նախագծերից էր նաև Օքսֆորդի համալսարանի հայագիտական ուսումնասիրությունների պրոֆեսոր Թեո վան Լենտի ջանքերի շնորհիվ Գրիգոր Նարեկացու Մատյան ողբերգության հոլանդերեն թարգմանությունը։ Նիդերլանդների Ամերսֆորդ քաղաքում է գտնվում սովետական պատվոդաշտ գերեզմանատունը, որտեղ ամփոփված են սովետական բանակի 865 զինվորների աճյունները։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ այս նույն վայրում եղել է գերմանական ճամբար, որտեղ գերմանացիների խոշտանգումներին են ենթարկվել սովետական բանակի մեծ թվով ռազմագերիներ։ Հետագայում այն վերածվեց գերեզմանատան։ Thank you.
Այստեղ են ամփոփված նաև հայ զինվորները, որոնց գերեզմանների խնամքի գործում մեծ օգնություն է ցուցաբերում Սուրբ Գրիգոր Նարեկացի հիմնադրամը։ Այսօր մենք հանձնում ենք Ամստերդամի Սուրբ Գրիգոր Նարեկացի հիմնադրամին Պատվո դաշտի տարածքում սովետական բանակի 6 հայ զինվորների գերեզմանների խնամակալության վկայականները։ Մենք մեծ գոհունակությամբ ընդունում եւ գնահատում ենք ձեր հիմնադրամի օգնությունը զոհվածների գերեզմանների խնամքի գործում։ Ձեր նման գործընկերների շնորհիվ մենք հնարավորություն ունենք շարունակել այստեղ թաղված զինվորների ընտանիքների որոնումները իրենց հայրենիքում։ Դա վստահություն է ներշնչում, որ Դավիթը, ում գերեզմանի մոտ այս պահին կանգնած ենք, և իր զինակից ընկերները չեն մոռացվի։ Մենք գտնվում ենք այսպես կոչված Պատվո դաշտում, որտեղ թաղված են մոտ 850 սովետական բանակի զինվորներ, որոնք զոհվել են և մահացել են երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում Նիդերլանդներում, նրանց թվում նաև 18 հայ զինվորներ են թաղված, որոնք որ մաս էին կազմում 1943 թվականին Հոլանդիայում կազմավորված հայ ազգային գումարտակի և նրանցից մի խումբը կապեր հաստատեց 44 թվականի սկզբին հոլանդական ընդհատակյա շարժման հետ, ընդդիմության հետ և ցավոք սրտի անհաջող փախուստի արդյունքում առահանգված ձկնորսական նավակով նրանք բռնվեցին գերմանացիների կողմից, նրանք ուզում էին անցնեին դաշնակիցների կողմը, որոնք որ արդեն Անտվերպեն էին գրավել, և նոյեմբերի 7-ին 1944 թվականին 5 նրանցից գնդակահարվեցին Միդլհարնիս քաղաքում իրանց հետ գործակցող հոլանդացի ընդհատակյաններին կախահանանեցին։ Մայիսի 9-ին տարբեր երկրների դեսպաններ, այդ թվում նաև Հայաստանի, ծաղկեպսակներ դրեցին Պատվո դաշտում, դրանով իսկ հարգանքի տուրք մատուցելով պատերազմի զոհերի հիշատակին։